Նոյեմբերի 3-ին ժամը 15-ի սահմաններում ոստիկանության Մալաթիայի բաժնի քրեական հետախույզները Ծիծեռնակաբերդի խճուղուց բաժին բերման են ենթարկել Երևանի բնակիչ 31-ամյա մի տղամարդու։ Նա խոստովանել է, որ առևտրի կենտրոնի ավտոկայանատեղիում կոտրել է մեքենաներից մեկի կողային ապակին ու գողություն արել, իսկ դեպքից րոպեներ անց ոստիկանների կողմից բռնվել։ Գողոնը հայտնաբերվել և արգրավվել է, դեպքի հանգամանքները պարզվում են, նախապատրաստվում են նյութեր։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։